այսօր ես ուզում եմ խոսել շատ կարևոր թեմայի մասին ինչ վեմ ասում շատ կարևոր ասում եք կարևոր շատ կարևոր այսօրվա թեման ոչ թե կարևոր է այլ շատ կարևոր է այն շատ པարզ է բայց միևնույն ժամանակ շատ բարդ որքան որ ես փորձում եի պարզեցնել նրան այնքան ինք ավելի բարդանում է բայց որոշեցի որ որքան հնարավոր է ավելի պարզամ խոսելու Ես ավելի հանգամանալից շաբաթների ընթացքում արդեն տարված կտրվածքով ոչ թե ամեն շաբաթ ես եմ խոսել, բայց շաբաթների ընթացքում ավելի շատ անդրադառնալու եմ այս սուողացության թեմաներին։ Խոսքը նոր ընթացքի մասին է։ Նոր նորություն, նորոգում, նոր ընթացք։ Եթե որ եկեղեցում խոսում ես նոր բանի մասին կամ առհասարակ նոր թեմայի մասին կամ նոր բարի կամ նոր բարակապակցության մասին այ այն անհանգստությունները առաջացնում Չէ որ եկեղեցին 2000 տարվա պատմություն ունի Չէ որ եկեղեցին ճշմարիտ է սուրբ է սուրբ գրային օրինակով է Ինչը պետքա մենք նորանենք հինը պետք է պահպանենք մեկ եւ ոչ թե նորը պետք անենք. է անենք Երբ խոսքը վերաբերվում է եկեղեցու մեջ նոր նոր բանի մասին ավելի հաճախակի այն բացասաբար է ընդունվում, քան դրական Այսինքն նոր բառը ինքը այվելի էսպես անհանգստություն եմ ^{*} բերում եկեղեցու մեջ երբ որ մենք լսում ենք նորամուծություն եկեղեցի չեմ բռնում իրար։ Էդպեսա՞ է, թե ոչ, թե բռնում են իրար։ Նորամուծություն աշխարհն է, որ փորձում է ամեն ձևով, նոր ձևով կլանել մարդկանց, նոր կերպով փորձում է խանգարել մարդկանց, գայթակղել մարդկանց, բայց եկեղեցու մեջ նոր ընդհաց նոր բան նոր գործողություն չէ էլի չի լինում որտեւ մենք օրինակ ունենք հին կտակարանի եւ նոր կտակարանի գոնե ամենակիճը 2000 տարվա մենք օրինակ ունենք եկեղեցու եւ 2000 տարվա օրինակը որ մենք ունենք այն փորձված է այն լավն է այն հինն է եւ այդ դա է մերը նորը մերը չէ հը թե պեշի լա դուհոսը մենք հետո կասենք այդպես է թե այդպես չի հենը համբերում ենք ռոմացի 6-րդ գլուխ 4-րդ խոսք եկեք կարդանք մկրտությունով նրա հետ թաղված էինք մահի մեջ որ ինչպես քրիստոսը հոր փարքովը մեռելների միջից հարություն առավ այնպես էլ մենք ենք կյանքի նորոգության մեջ մանգանք կյանքի նոր ընթացքի մեջ նորոգվելու մեջ ապրենք քայլենք գնանք Ման, ես մանգան։ Ես եմ 43-ի 19-ը։ Ահա, Տերն է ասում։ Ահա, ես նոր բան եմ անում։ Եկեք սր, մեր սրտերը խոնարհեցնենք աստծո արջև, մի քանի յոպեներ գանք Տիրոջ արջև։ Քայլ մեր երկնավոր փառքենք, եկեք տանից։ Այս առավոտ մենք խոստովանում ենք Տեր, որ սիրում ենք քեզ։ Նպատակ այսօրվա այստեղ լինելու դու ես Տեր։ Մենք եկել ենք այստեղ քո համար, իմ աստված բարի։ Եկել են քեզ հետ հանդիպելու դու Միակն ես որ մեզ այսքան մարդկաստեր կարողացար հավաքել այս վայրը Միակն ես տեր ում համար մենք եկել ենք այստեղ Սիրում ենք քեզ մեր բարի Աստված մեր քաղցր տեր մեր սքանչելի տեր որդնիր այսօր վա հավաքույտը որդնիր այսօր վա խոսքը որդնիր այսօր վա պատգամը տեր Քո խանցիր այն ճշմարտությունները, որ դու ուզում ես, որտեվ քո ճշմարտություննա։ Քո ճշմարտությունը ազատեանում ես դեր։ Քո ճշմարտությունը դեր բժշկում եմ ես։ Քո ճշմարտությունը փրկում եմ ես։ Քո ճշմարտությունը դեր զորացնում եմ ես։ Քո ճշմարտությունը դեր բարձրացնում եմ ես։ Քո ճշմարտությունը մեզ նմանեցնում է քեզ Հիսուս, իմ Աստված, օրհնիր այսօրվա խոսքը դեր։ Եվ խոսիր իմ սրտերի հետ դեր։ Կարծես այնպես որ մենք երկնքից քո ձայնն ենք լսում։ Գործիր այսօր Վերնատան Մեստեր։ Թող այն որបាន նման դեր ինչպես Սուրբ Օքինիչավ, եւ դեր քո զորությունը հայտնի եղավ։ Այնորոպես ինչպես դու հայտնվեցիր դեր եւ նրանք տեսան, այսօր էլ դեր քո զորությունը հայտնի լինի։ Քո ներկայությունը շոշափելի կերպով թող լինի ամեն մեկի համար, որտեղ մենք եկել ենք քո համար հզոր Աստված։ Թող քո գործը այստեղ հայտնի լինի, թող քո ապարքը հայտնի լինի յուրական ճիռի հոգու վրա։ հա, Եվ ամեն մարդ, որ եկել է քեզ հանդիպելու, թող այստեղից հեռանա քեզ այդ հանդիպածներ։ Ամեն մարդ, որ եկել է փրկվելու, թող փրկված գնա։ Նա, որ եկել է հիվանդ, թող բժշկված գնա։ Նա, որ եկել է մեղքերով, թող ներված գնա։ Նա, որ եկել է ընկճված, թե թող քաջալերված գնա։ Նա, որ վայր է ընկել, որ կյանքում, թող բարձրացած գնա այստեղից։ Նա, որ հնացած է եկել, թող նորոգված գնա, թե <icana> նա որ եկել է քեզ այդ թող քեզ վերծաց իր տունը գնա դեր օրդնի իր այսօր վախոսքդ եւ գործիր եւ ներգործիր եւ քո փարքը թող հայտնի լինի եւ մենք տեսնենք որ դու ես միակ ու ճշմարիտ աստվածը այսօր եւ միշտ ու հավիտյան քարք ես հավիտյան ամեն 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 աստվածնույնն է երեկ այսօր եւ հավիտյանս իննը նա երբեք չի փոխվում Նա միակ ճշմարտ աստվածն է երեկ այսօր եւ վաղնալ միակն է լինելու։ Եվ նրա ճշմարտությունը չի ավելանում եւ չի փոխանանում, նա նույնն է։ Նա սուրբ է եւ երեկ եւ այսօր եւ վաղնալ սուրբ է լինելու։ Նա ամենակարող երեկ, այսօր եւ վաղնալ ամենակարող է լինելու։ Նա աստված է երեկ, այսօր եւ վաղնալ աստված է լինելու։ Նա անփոփոխ աստված է։ Ինչ նոր բանի մասին է խոսքը, երբ որ մենք խոսում ենք մեկ անձի մասին, երբ որ ոչ մի անգամ չի փոխվում։ Նոր բան չի լինում նրա կյանքում։ Ոչ մի նոր բան նրա կյանքում չկա։ Ինչfor կա, կա արդեն։ Նա նորը չէ։ Նա ամփոփ օստվացն է, բայց այ ես ու դու փոփոխական մարդ ենք։ Ես ու դու փոփոխական մարդ ենք։ Եվ Աստված նորը չի լինում, բայց նորովի բացվում է մեզ։ Աստված նորը չի դառնում, բայց նա միշտ նորովի է, ինքը իրեն բացահայտում է։ Ինչfor բաներ մենք նրա մասին չգիտենք, երեք, ու այսօր մենք իմանում ենք։ Ինչfor գիտենք այսօր, մենք ዋղը նորն ենք իմանում, բայց նա նորը չդարձավ։ Այլ մենք փոխվեցինք, այլ Աստված ավելի ծացած մեզ որ մենք նրան ավելի ճանաչենք։ Նոր բան եմ անում Աստված ասում է։ Եվ մենք որ մահացանք աշխարհի համար, մեղքի համար, դժողքի եւ սատանայի համար, խաչի վրա ինչպես Քրիստոսը մահացավ, այնպես էլ մենք հավատալով նրա հետ խաչի վրա մահացանք։ Մենք նոր կյանք ձեռք բերեցինք։ Ուրեմն հրամացներ գիրք ասում է՝ նոր ընթացքով ապրենք, նոր կերպով գնանք, նոր կերպով ցայլենք, դրա համար ենք մենք մահացել։ Դրա համար եկեք ի համար մաղքերի համար մածեն, որ մենք նոր կյանքով ապրենք, ամեն։ Մեր կյանքը նորը պետք է լինի, որբեսի այն նոր բաները, որ Աստված անում է, ես ու դու կարողանանք ընդունել։ Աստված նորը չի դառնում, բայց միշտ նոր երկով հայտնվում է եւ նոր բաներ է անում, բայց ես ու դու կարիք ունենք ընդունելու այդ նոր բաները, որ մեզ համար են նոր, բայց ասուս համար ոչ։ Եվ երկրորդը, Աստված այո, Անընդհատ հայտնվում են նոր կերպով, բայց երկրորդն էլ կամ ենք հենց փոխվում։ Մենք ելենք անընդհատ փոխվում եւ նոր մակարդակի վրա ենք բարձանում։ Նոր կերպով ենք ճանաչում աստվածուն, նոր բաներ ենք հասկանում, հասկանում նրա համար, որովհետեւ մենք փոխվեցինք։ Երբ որ մենք չենք փոխվում, մենք չենք կարողանում ավելին հասկանալ, ավելին վերցնել, ավելին ունենալ։ Նոր բան է անում աստված։ Իս նրանք ովքեր որ նորովի Չեն քայլում, ինչպես ռոմեացների գիրքն է ասում, նոր կերպով չեն ընդանում, նոր կյանքով չեն ընդանում, նրանք չեն հասկանում թե դե ինչ նոր բան է անում Աստված։ Մեղմ ասած չեն հասկանում։ Դու դերը նույնն է։ Երեք այսօր եւ հավիտյան։ Ցավոք շատերս մտածում են, որ մենք էլ պետք է նույնը լինենք։ Աստոմ նման ամփոփող պետք է լինենք։ Ոնա որ նույններ, նա որ նույնն է, մենք էլ այդպես կարծր ու նույնը պետք է մնանք։ Մենք որ ընտունացինք Քրիստոսին այն ժամանակ, ինչպես որ Տերը մեզ հայտնվեց, մենք նույնը պետք է լինենք եւ չպետք է փոխվենք։ Դա է ճշմարիտը, դա է ճիշտը, դա է առաջնայինը, դա է կարևորագույնը։ Միթե դա է։ Իսկ ինչու է ասում որ Սուրբ ավելի պետք է սրբանա։ Իսկ ինչու ասում որ եկեղեցին ես ավելի պետք է մաքրեմ եւ սրբացնեմ։ Ովքեր են դրանք որ պետք է ավելի մաքրվեն։ Ուրեմն նոր բաներ պետք է ծնունենա նոր փոփոխություններ պետք է լինեն ճամբարում ես բավականին շատ խոսեցի մեկ հավակայտի ընթացքում փոփոխման մասին որ մենք փոխվելու կարիք ունենք եւ դա աստծոց ես հայտնապես էի վերցրել որ մենք դրա կարիք ունենք ես շատ դեպքերում խուսափում եմ խուսափում եմ ասել որ աստված ինձ ասեց աստված ինձ հայտնեց թե խոսեց եւ այլն որ դա պատասխանատու հայտարարություններ են դրանք ես խուսափում եմ դա շատ ճասել թե եւ յուրաքանչյուր գիրք կարդալուց թե ինձ հետ խոսում է վստահ եմ քեզ հետ էլ ամեն Կարող ենք իրավունք ունենք ասենք Տերը ասեց, որտեղ ամեն անգամ ես այն 5 կարոզիչների պես չեմ կներեք որ այսպես եմ ասում 5 կարոզիչներ զուտ մարտիկ կամ որոնք այսպես մտածում են, հա, յուրաքանչյուրը կարդացել ու Տերը խոսում է եւ ես իրավունք ունեմ կարոզել ասեմ Տերը ասեց ինձ որտեղ ես կարդացել եմ եւ Տերը խոսել է բայց կարոզի ընթացքում երբ որ падգամը խոսում եմ եւ падգամի թեման շատ զգտում եմ Ավելի քիչ լինա, ինչ որտեպ պատասխաննա դու հայտարությունը, բայց փոխվելու եւ նորոգման համար հստակ կարող եմ ասել։ Երբ որ թերթում էին պատգամները տարիների ընթացքում, թերթում էին իմ ուղերձները, թերթում էին այն ամ ինչ որ գրառելը, ես հասկանում եմ որ Տեր դու որքան անգամներ ես խոսել ինձ հետ։ Եվ այսօր կարծես ավելիին հիմնովի կերպով դու փորձում ես խոսել։ Մենք միշտ փորձում ենք խուսափել նոր բաներից, նոր կերպով, նոր ընթացքի մասին, ինչ որ որտեպ մենք մտածում ենք որ եկեղեցին նոր ընթացքի չպետք է ունենա կամ մի կընթաց, որը հինն է, ճշմարիտ հին այդ հինը մենք պետք է պահպանենք։ Նորության նորամատություն նորամատ, մասին չեմ խոսում, սերներ, չվախենաք հանկարծ, հա։ Ես նորամատությունների մասին չեմ խոսում, ես խոսում աստվածաշնչյան նոր ընթացքի մասին։ Վերստին ծնված մարդը նա մեծ պետք է նորոգվի։ Վերստին ծնված մարդը ամեն օր պետք է փոխվի։ Վերստին ծնված մարդը այն վերից է ծնված, երկնային է ծնված, և նա ամեն օր պետք է փոխվի։ Այննա որ երբոր չի փոխվում ամեն օր, ես մեծ հարցական եմ տնում։ Նա վերստին Այդ մարդը վերստին ծնված է, թե ոչ, որտեվ վերստին նշանակում է նոր ծնված։ Նոր ոntած, նոր։ Ամեն օր երևան աճում եւ մեծանում է, ամեն օր նրա խելքը ավելանում է, ամեն օր նրա գիտությունն է ավելանում։ Նա ամեն օր նորանում նոր է, ամեն օր <th>արմանում է, ամեն օր փոխվում է։ Իսկ եթե ես, ես վերստին ծնված եմ, նոր ծնված եմ, ես ելեմ ամեն օր նորանում, ես ելեմ ամեն օր <th>արմանում, ես ելեմ ամեն օր գիտությունս ավելացնում, ես ելեմ ամեն օր ավելի հասունանում։ Իսկ դե ոչ, ուրեմն հարց է, ես նոր ծնված եմ, բերestին ծնված մարդ եմ, թե ոչ։ Եվ հակեք նոր մարդը, որ նորոկված է գիտությունով իր ստեղծողի պատկերի պես։ Գոհոցացի 3:10։ Հակեք նոր մարդը։ Նոր մարդը դա սուպերմենը չէ։ Այն որ քաղաքում ենք այդ եղբոր եղբոր այդ միասին, ը զի գերբալ գիտեք, սուր սուր espèces հումորներ ունի, եւ ոչ մի այն հումորներ։ ը Superman-ն էր էդի կախպետը։ Spider-Man-ն էր, հա։ Spider-Man-ն էր Superman-ը չէր։ Տեսանք մեկ մեկը Spider-Man-ի այդ սարդե մարտու հակուսներով էր, եւ էդի ղեփը այդ վրաս միտ քարակա չի աշխատ։ Քանի մենք Spider Spider-Man-ն էլ Հայաստան եկավ ու ճաղացավ, գերացավ لیگներ sense, punch-ով punch-ով Spider-Man-ը։ Էմբեզոր Հայաստանում անգամ Spider-Man-ներն են ֆիգուրայից ընկնում, ճաղանում, զգուշ յեղեք։ Մենք հերոսներ ենք, سيدներ, եւ չգիտեմ ինչ որ մենք վերստին ծնված մարդիկ ենք, որ ամեն օր, ամեն օր մենք նորոգվում նոր նոր ենք, ամեն օր մենք փոխվում ենք։ Բարթը մարդը, որ նորոգված է գիտությունով, ստեղծողի падկերի պես, ի ստեղծողի падկերի պես է։ Եթե մարդը փոխվում է ըստ աշխարի, եթե մարդը նորոգվում է աշխարհին համահունջ, դա վերստին ծնունդը չէ։ Որտեղ մեր փոփոխությունը պետք է լինի Քրիստոսի նման դառնալ ավելի։ Քրիստոսի նմանություն ավելի ունենալը։ Քրիստոսի պատկերը մեր մեջ կերտվելը Հռոմացիներ 12-ի 2-ը մեր ամենակարևոր խոսքն է այսօրվա։ Եմ մի կերparank այս աշխարհի կերparankով, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք կննեք թե ինչ է աստծո կամքը՝ բարի, հաճելի եւ կատարյալ։ Սա նախաբանը չի, ես իմ падգամը արդեն սկսել եմ ծերներ, երկու մասի են բաժանել։ Նախաբանը շատ երկար է, բայց նախաբան չեմ անվանում, ես իրեն զուտ ընդհանուր ճշմարտություն եմ ասում, հետո մի քանի կետերի վրա կան կառնենք։ Մի կերպ առանձակ աշխարհի կերպարանքով։ Երբ որ ես ու դու ամեն օր հին մարթու հետ հաշվի ենք նստում։ Երբ որ ես ու դու ամեն օր հին մարթու հետ ոտ են գցում։ Երբ որ ես ու դու ամեն օր հին մարթու հետ անցերություն ենք անում, մենք նորոգվում ենք հին մարթու նման։ Մենք սկսում ենք նորոգել մ Կերբ առնվում ենք աշխարհին, մեր հին մարթու փոշին վերցնում ենք, մեր հին մարթու ցեղը լվանում ենք, մեր հին մարթու վերքերը բուժում ենք, մեր հին մարթու խոցերը փաթաթում ենք, որտեւ ամեն օր որ հին մարթու հետ ընկերություն ենք անում։ Ամեն օր հին մարթու հետ լսում ենք հին մարթուն։ Հիմա կարծիքի է տեսակետի է հաշվի ենք նստում։ Եվ մենք ավելի ու ավելի կերպանում ենք աշխարհին, որտեւ հին մարթն է մեր ընկերը։

Ամենօր նոր հաղթությունների էլ պետք է հաշվի նստենք։ Ամենօր նոր հաղթությունները մեզ համար արժեք պետք է լինեն։ Եվ սա է իմ նորոգությունը, որ ես ամենօր փոխվում եմ, որտեվ նոր մտքով ես նորոգվում եմ։ Նոր մտքով, որը գալիս է երկնքից, Քրիստոսի պատկերն է եւ Քրիստոսի դիտություն ունենալով, Քրիստոսի նմանություն ունենալով ամեն օր ես նորոգվում եմ այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ մեր միտքը արդեն նորոգված է մեր մտքի արդեն փոխված է մեր միտքը արդեն քրիստոնյա քրիստոնական է մեր միտքը արդեն երկնային է մեր մտքի արդեն աստվածաշնչյան է բայց եթե ես չնորոգվեմ ամեն օր ես չեմ կարող կննել աստուքամքը եւ երբ որ աստված իր կամքը դրսեւորում է նոր կերպով ես չեմ կարող հասկանալ դա երբ որ աստված նոր կերպով շարժվում է ես չեմ կարող հասկանալ դա երբ որ աստված նոր մի բան է անում ես չեմ կարող հասկանալ դա որտեւեես ամեն օր որ չեմ նորոգվում իմ ճապանիշը հին մարտն է եւ այս հին մարտով եմ ճապանիշ դնում եթե աստված լիներ էսպես կլիներ կամ այնպես կաներ կամ այսինչ բանը կասեր ու իմ ճապանիշը եւ իմ ուղեցույցը հին մարտն է այլ ոչ թե նորը երբ որ աստված նոր բաներ է անում երբեք հին մարտը չի կարող դա հասկանալ եւ ամ առաջին բանը հին մարտու սա է կարող է դու շահադրություն դարձնել ինչն է հաճախակի լինում երբ որ դու տեսնում ես նոր ընթաց նոր բաներ աստված կատարում է ուրախություն թե տխրություն համաձայնություն թե ըմբոստություն այդ կերպով դու կարող ես տեսնել հին մարտն ավելի գերիշխում քո կյանքում թե նոր մարտը եւ եթե ավելի տխրություն ու ըմբոստությունն նա դու հին մարտվ հետ ընկերություն ես անում որ դու նորոքում ես քո հին մարտը ամեն օր փոխարենը նոր մարտը պետք է նորոգեիր ցերներ երբ որ ավելի այս պատգամը ես սկսեցի ուսումնասիրել Աստվածը շնչի սկզբից ինքև վերջ։ Այո, սկզբից ինքև վերջ։ Ես հանդիպեցի նոր բառին։ Եվ ասում տերաստված՝ դու աշխարի ամբողջ պատմության ընթացքում եւ դեր գալիքի մեջ էլ դու նոր բաներ ես անում։ դու ուզում ես նոր բաներ անել, նոր գործեր անել։ դու ուզում ես որ մենք նոր երկեր երկենք, դու ուզում ես որ մենք նոր կերպով ընթանանք։ Նույնիսկ գրքի վերջին գլխի մեջ հայտնության 21-րդ գլխի կամ լավ նախավերջի գրքի, գրքի մեջ, ասում է նորից նոր բառի մասին, նոր երկինք եւ նոր երկիր։ Դու գիտես որ երկնքում նոր անունը ո՞ն է նայած քեզ տրվելու։ Մի նոր անուն էր գրված այն պատմջանի վրա, որը տրվեց նրանց, ովոր հախտում էին, որ ոչ մեկ չգիտեր այդ անունը միայն նա ոմ տրվեց դա։ Անկամ երկնքում քեզները նոր ընթացք է տալու, նոր անուն է տալու։ Նոր մի բան է անելով Աստված ողքիանքում, անկամ երկնքում, նորովի կերպով Աստված սկզբից ինքը վերջ իր գրքի մեջ նա նոր կերպով հայտնվում էր, նոր ճեվով դրսևորվում էր, նոր գործողություն կատարում էր։ Իսկ ես այսօր ողքեոր լինելով, աստուն ճանաչելով, կարողանում եմ ամեն օր նրան նորովի ճանաչել։ Եթեվաբար նրան Նորովի ճանաչելով Նորովի ապրել։ Եթեվաբար Նորովի ապրելով նոր ձևով ներկայացնեմ իմ ասսսուն։ Եթեվաբար նոր ձևով ներկայացնելով իմ ասսսուն ինքն նոր գործեր կատարի այս երկրի վրա։ Նոր դրսևորումներ, նոր զորություններ, նոր Փառքի Աստվածային փառքի հայտնություն։ Աստված ամեն օր նոր բան է անում փառքին։ Նրա ողորմությունը հավիտյան է։ Նրա ողորմությունը հավիտյան է, կարող ենք ամենասել։ Բաց գիտեք, որ Սուրբգիրքը նաև ասում է Երեմիա մարգարեցյան մեջ ողբ Երեմիայի մեջ նրա ողորմությունը ամեն առաբոտ նորանոր է։ Հավիտյան է նրա ողորմությունը, բայց միևնույն ժամանակ նոր է ամեն առաբոտ։ Ի՞նչ հնանում երբեք։ Նա նորովի ճեվով է հանդիպում ես։ Նոր կերպով է իր ողորմությունը դրսևորում, նոր կերպով է իր ողորմությունը իհայտ գալիս։ Նա նոր ճեվով է մեզ մոտի կանո։ Նոր կերպով Պատկերացրեք ձեր երեխային դարձել է 4 տարեկան, դուք իր այդ վարվում եք 1 տարեկանի նման։ Դարձել է 10 տարեկան, դուք իր այդ վարվում եք 2 տարեկանի նման։ Բայց զգեր բացի մի հատ ճաշիկ ուտես, հա, ապրես։ Նայ վրիճ թափես, արդեն 15 տարեկան է։ Բայց ձերպես բրնի փողոցն ենք անցնում 20 տարեկան երեխա է։ Դու իրա ձերքը պետք է բռնես արդեն փողոցը անցնելուց։ Պատկերացնում եք, հա։ Հանկարծ Աստված էլ մերպես այդպես վարվի։ Իսկ ինչ անի Աստված։ Իսկ ինչ անի Աստված։ Երբ որ մենք որ ընթացների եւ եբրայցների նման կամ այն ցուխտին, որ ուղղված էր, եբրայցների ցուխտ ուղղված էր, կաթ ենք դերուտում։ Չենք իզում, նորոգվենք, չենք իզում մեծանանք, չենք իզում փոխվենք, չենք իզում նորանոր բաներ տեսնել, լսել եւ վերցնել Աստծոս։ Դեռ Կոնտակտների եւ վիբրացիների նման կաթեն կուտո փափուկ կերակուր ենք ուզում ուտել ճոշտ կերակուրը մեզ պետք չէ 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 պետք չէ պետք չի մեզի մեզի փափուկ արծեն հեշտ մարսվող ջրիկ կերակուր տվեք ճոշտ կերակուրը մեր ատամների բանը չէ մեկ դե անգամ մի ատամնաբույժ չգիտեմ որքան է ճիշտ է չէ իսակ եթե այստեղ գովա փաստել ասում եմ մեր վիզանոմյան մեր ամբողջ գենետիկորեն սկսում է փոխվել։ Դարերի ընթացքում, երբ որ մարդիկ սկսել են արդեն կոշտ կերակուրներ չուտել, մեծ ցնոտի չեմ կարող իրապես բացատրել, ունակությունները փոխվում են արդեն։ Դիմացը 4 ատամներ ունեն եւ նաեւ ժանիկներ, ասեմ, ժանիկների քարի քայլևս չի լինում։ Եվ ինքը գենետիկորեն, ասես՝ դարի դար, ինքը այլևս դրա քարիքը չունենալով, որ ինքը կոշտ կերակուր չի ուտում, դրա համար այսօր ավելի շատ են ծնվում երեխաներ, որոնք մեծ երկու հատ ատամ ունեն, այդ փոքր 4-ի փոխարեն գիտեմ ճիշտ է ասում թե ոչ բայց ամեն դեպքում տեսնում գրեթե որ շատ է դպսի երեխաներ կան 4-ի փոխարեն 2 ատամ ունեն երբ որ մենք կոչերակուրներ չենք ուտում հոգեորապես լինում է բաներ որ մենք այլևս այլ դրանց կարիքը չունենք իսկ այդ բաները աստվածային են իսկ այդ բաները մենք վաղը կարիք ունենք իսկ այդ բաները փորձություններ դիմանդանալու համար իսկ այդ բաները հրաշներ գործելու համար են իսկ այդ բաները ասուն փառավոր կերպով ներկայացնելու համար են իսկ այդ բաները կողքիս նստածին հասկանալու համար է քատես հրաժարվել է դրանից որտեւ փափուկ կերակուր է եսուսո փափուկ եւ հագիստ եւ նոր բաներից ես հրաժարμαι այն ինչ որ Աստված անում էր ցիներ ինչպես ասաց Սուրբ Գրքում ամբողջությամբ Աստված խոսում է նոր բաների մասին եկեք մի քանի ուղություններ տանք շնդունելով նոր այսօր մարդը ինչտունելով այսօր նոր նորը ինչ որ Աստված անում է Քրիստոսան նման Աստվածաշնչյան նոր կերպով Աստված բացահայտվում է շատերի սկյանքում մենք նորից ու նորից մնում ենք հինի վրա եւ հինն է մեզ համար դառնում արժեքը հինը երեքվա Աստվածը հինը առաջին դարի Աստվածը հինը Աբราհամի Աստվածը աստված, իսկ Աստված ասում է նոր banam ես ուզում անեմ ես Աբราհամի Աստվածն եմ այս ուզում քո Աստվածն է լինել Գիտե, երբ որ վարակույրը պատրվեց վերիսվար Քրիստոսի խաչելության ժամանակ, աճարի վարակույրը, սրբությունն ու եւ սրբության սրբոց սենյակը մեկ դարձան։ Վարակույրներն են նրանց առնձնացնում, նրանք մեկ դարձան։ Քահանապետը այլևս չուներ այն մեծ արտոնությունը, մարմնավոր քահանապետը։ Իսկ սրբության սենյակը կարող էին մտնել միայն քահանաները։ Միայն քահանաները։ մի Վարակույրը եւ սրբության սրբոցը բացված չի բոլորի համար, այն միայն քահանաների համար է այնмян քահանաների համար է։ Եվ Սուրգիրքը ասում է՝ մենք բոլորս աստծո քահանաներն ենք։ Քահանական մենք ժողովուրդ ենք։ Յուրախանչուրս ենք քահանաները։ Յուրախանչուրս։ Այո, ծառայողները կան, հովիվները կան նշանակված, արդեն փոխվեց ամեն բան։ Գեփտացիները փոխվեցին հովիվների, առաքյալների, մարկարեների, փոխվեցին ամեն բան փոխվեց նոր կետակարանով։ Իդե նոր կետակարան, նորից էլի նոր բառն է։ Նոր ու Նոր մարդ, նոր քտակարան, նոր երկինք, նոր երկիր, նոր ընթացք։ Ամեն Ամ բան աստված տեսնուք սուրգրքում, որ խոսում են նոր բաների մասին։ Եվ դու, որպես քահանա լինելով, քեզ համար Աստծո ներկայությունը բացվել է նոր կերպով։ Դու, որ քահանա ես աստծո և Աստծո եկեղեցու մեջ հաստատված մեկն ես, երբ որ դու մերժում ես այսօրվա հայտնությունը, որտեւ դու անզամբ արդեն աստծո հետ հանդիպում ունես, բարակույրը պատրված է։ Հրոմի ጳպը եկեղեցի ու հովիվը այլևս չէ որ միշտորդ է քո եւ աստծո։ դու ես անզամբ հավորդացում աստծո հետ։ եւ աստված շատ նոր բաներ կարող է քո կյանքում անել եւ կարող է անել անգամ հենց այստեղ եկեղեցու մեջ աստված նոր բաներ կարող է խոսել քեզ հետ եւ գործել։ բայց ես չէ երեք վանն եմ ուզում։ Երեք վաննն է ինձ պետք։ Երեք վաննն է ինձ պետք։ Մի անznavorutyun կա որ մի քանի ընթացք է, հա, ես տարիներ շարունակ ինչ որ չափով համացանցում ակտիվ եմ 15 թվականից մոտավորապես հույսի ուղերձներն եմ գրում, զայնագրում ենք, հետո այսօրվա ընթացքում Facebook-յան ինչ որ ակտիվություններ շատ ուրիշներին նման այդքան ակտիվ չեմ, բայց ակտիվություն ունեմ ֆարկասում, ավելի եմ ակտիվանալու։ Չէ, սակայն ակ� Որտեւ է սուր դրա ժամանակաշրջանն է։ Փարք հասում է երեխաներ եւ քույրերի համար, ովքեր որ ակտիվ են եւ բացության մեջ ծրփություն ունեն, คารոզում։ Մեղքի մեջ աստո խոստնենք, ախոզ, คารոզում։ Անխաղաղության մեջ խաղացուն են, คารոզում։ Դարիներ շառունակ, դարիներ շառունակ, մեկ անznavorություն, որը բոլոր ժամանակներում ուրախության, ծխրության, արաբելության եւ պակասության բոլոր ժամանակաշրջաններում Իմ տարբեր պատկանմերի մեջ հանդիմանության եւ քաջալերանքի օրտնութիան եւ, չգիտեմ, թերությունների մասին խոսելուց գրեթե միշտ այս անznավորությունը ունի միևնույն սմայլիկը, որ դնում է։ Միևնույն սմայլիկը, այն արտասով սմայլիկն է։ Ինքը միշտ լաց է լինում, ինքը միշտ արտասվում է, ինքը միշտ ինչի, ինչի, այ հոկի։ Ինչու։ Ինչու երբ որ քաղցալիանքի մասին ենք խոսում դու նորից արտասվում ես։ Երբ որ արտասուքի մասն ենք խոսում նորից արտասվում ես։ Երբ որ խաղացյան մասին նորից արտասվում ես։ Երբ որ անխաղացյան մասին նորից արտասվում ես։ Երբ որ խոսում ենք ցավի մասին, բժշկության մասին նույնն է։ Ինչի։ Ինչի այդ հանկողի։ Ինչու։ Ես նույնն եմ։ Ես չեմ փոխվում։ Ցավոք յանքում ես համացանցային թեթև թե, որինակ ասացի, բայց կյանքում շատ դեպքերում ենք ելենք այդպես։ ուրախ եմ քեզ համար, որ ամեն բան լավ է քեզ մոտ, ճերթնի քեզ։ Պախուր եմ քեզ համար, որ պախուր ես, բայց նույնն է։ Եվ ուրախ ուրախացողների հետ եւ տխրողների հետ ինքը նույնն է։ Կամ տխուր է, կամ ուրախ, չգիտեմ, նույնն է, ինքը ինքը ամփոփը, ինքը նույնն է։ Չի, չի, ոչ մի կերպով, սուգիք ասում ուրախացողների հետ, ուրախացիր, լացողների հետ լացիր։ Երբ որ մենք չենք ուզում թողնել հիմս ելներ։ Ես հիմնականում խոսում եմ բացասական բաների մասին՝ մեղքը, աշխարհասիրությունը, բնավորության բացերը, ցավը, սուքը։ Ես իրավունք ունեմ խոսալ սուքի մասին, դրա մը խոսում ուրիշներն էլ ունեն, եթե որ Աստված իրենց բացել է։ Բայց ես ունեմ այդ իրավունքը խոսելու։ Սուքը։ Շատ դեպքերում ես մեկ անձնավորության հետ է խոսում, ես շատ լավ գիտեմ ինչի մասին եմ խոսում ասացի ես վստահ գիտեմ որ դու մտածում ես որ դու դավաճանում ես հանգուցյալին դավաճանում ես այն մարդուն որ որ քո հարազատն է քո որ մահացել է եւ դու միշտ քեզ պարտավորված ես զգում որ դու պետք է միշտ լաց լինես միշտ դու չես դիպում քեզ լացնել դերումアダ ցավը կա ես դու չ, միշտ պարտավորված ես զգում եւ հանկարծ եթե դու ուրախանում ես մի փախ կտրվեցիր մորածալ ուրախացար Անմիջապես հիշելով դու ինչ որք չափով ված ես զգում քեզ, ինչի ուրախացա։ Դա որ կողքից մեկը տեսնի, բայց ես իրավունք ունեմ ուրախանալու։ Դա ինը, թահում ենք եւ նորա երբեք չի գա, որն են նորա։ Բժշկությունը որն են նորա։ Մխիթարությունը որն են նորա, ուրախությունը որն են նորա, նոր ընթացքը Ինչևոր խանգարում է նոր ընթացքին, ես պետք է այսօր թողնեմ։ Ինչևոր խանգարում է նոր ընթացքին, ես պետք է թողնեմ։ Պահելով այն, ինչ որ կարևորն է ինձ համար, վերցնելով եւ սովորել անցյալից, բայց այսօր ես նոր կերպով պետք է ընթանամ։ Եթե ես ինձ зерքով բռնել եմ աշխարհը, մեղքը, աշխարհասիրությունը, 1 зерքով բռնել եմ փողը, 1 зерքով բռնել եմ մարդահաճությունը, 1 зерքով բռնել եմ հպարտությունը, 1 зерքով բռնել եմ էգոիզմը։ Մեկ ձեռքով բռնել եմ, ինչ կարող եք դնել անունը։ Երեխապաշտությունը, ծնողապաշտությունը, Քին եւ Ամոսի պաշտությունը։ Ինչ ուզում եք դրեք։ Մեկ ձեռքով բռնել եմ, մեկ ուրիշ ձեռքով եմ բռնել եմ ասում, շատ խիզտ է ասում Աստված, բայց տեղին է ասում։ Դու ինձ արժան չես։ Դու ինձ արժան չես։ Օխ։ Թող այն ամեն ինչ որ Աստված չի վերել քո կյանք եւ ինչ որ այսօր Աստված ուզում է հեռացնել, դու պետք է միայն հոժարվես ու համաձայնվես որաստվածքես մհիթարի։ Միայն պետք է համաժարպես ու համաձայնվես վրաստվածքես բժշկի, որաստվածքես ների մեղքը հեռացնի, փողը հեռացնի, փողաσιրություն, արծաթաσιրություն հեռացնի քոյանքից։ Ինչու նրան ասացին՝ ինչու՞ տեր, ո՞մ չեմ paum քո աշակերտները։ Իսկ Հիսուս ասեց. Ինչու՞ պետք է հարսանիքի տղաները ծոմ պահեն։ Գգա ժամանակը որ կpային, բայց հիմա դրա ժամանակը չի։ Հիմա փեսան իրենց հետ է։ Ամեն բան լավ է, ծոմի կարիքը չկա, հրաշք է պետք հրաշքը լինում բժշկությունը պետք բժշկությունն է, փրկությունը պետ, պետք փրկությունն է լինում, հետո թոցոն պահեն։ Այսօր դրա ժամանակը չէ։ Հիսուսը པարս խոսեց, հա Հովանեսի աշակերտների հետ կապված, པարս խոսեց եւ հետո այսպեսի խոսքեր ասեց։ Մի թե կարող եք։ Ա, Բայց օրեր կգան, երբ ես ան վեր կառնուվի նրանցից, ապա այն օրերում ուծոն կպահեն։ Մի մի առակել առակ ասեց նրանց թե ոչ ո՞վ, ոչ ով մի նոր հանդերց կարկատանի հին հանդերցի վրա չի գցում։ Ապա թե ոչ այն նորն էլ կը պատարէ եւ հնի հետ չի միաբանվի այն կտորը որ նորիցն է եւ ոչով նոր գինի 5 տիկերի մեջ չի ածილ ապա թե ոչ նոր գինին տիկերը կը պատրրէ ինքնել կը ཐապվի տիկերնել կը կորչեն այլ նոր գինի նոր տիկերի մեջ պետք է ածվի եւ երկուսն էլ կը պահվեն եւ ոչով չկա որ հինը խմես ուտով նորը կամենա որովհետեւ ասում է թե, թե հինը ավելի խացրէ ասում են գինի հինը չէ լավ եւ ընկերոջինն է լավ բայց Հիսուսը եկավ նորներ քարոզում եւ նորներ առաջարկում շատ դեպքերում մենք էլ ենք մտածում որ հինը լավն է եւ պահում ենք դա լավ բաներ հներում կա եւ պետք է պահեն բայց եթե հինը խանգարում է այսօր նորը վերցնելու ուրեմն մենք այսօր կորցնում ենք երբեք նորը հնի մեջտերը չի լցնի parz ինքա ասեց չեմ խորանում այլ ուղեցուներով։ Բարզինք ասեց. եթե դու հին ես, ես նորը չեմ լսնելու քո մեջ։ Ուզում ես օրենքը կատարես, գնա օրենքով ապրի։ Շնորքը չես տանա։ Ուզում ես մարդun հաճեցնել, շատ լավ, գնա մարդun հաճեցնի։ դու աստվածա հաճությունը կամ բարի հաճությունը ես ունენა քո կյանքում։ Որովհետև կը պատրի, ինչ ես դիմանա։ Այն ժամանակ, երբ որ Կաշվից եւ հիմնականում ասում են որ այդտի Կաշվից էին պատրաստում այդ ը հանոտները գինիների համար եւ առհասարակ հեղուկների համար հին նոր գինին երբ որ ինքը է, պատրաստվում է ինքը ընդհարցակվում է գազերը առաջացնում եւ այդ հինը պատրելուի է ինքը չի կարող դիմանալ ինքը չի կարող դիմանալ նա ընդհարցակվում է նա շատանում է իսկ նորը կարող է որտեղ ընդհարցակվելու ճկունություն ունի նորը կաշին հին կաշին երբ որ ուզենաս երբեմն լինում է չէ էսպիսի բանկա ա կոշիկները տանում են 5 սանտիմ մեծացնում են կարծես, բայց կաշին ենք լայնացնում, բայց նորը, հինը շատ դեպքերում ասում են որ գիտես կարող է Պորթի ինքը։ Կաշին ճղվի, որովհետև հինն է արդեն։ Մի քանի տարիա դոկտվել ես։ Հնի դեպքում այն կծակվի։ Աստված նորը երբեք չի անձնում նրան, ով որ հինը պահել է ամուր։ Բնավորության գիծը, որը ես հաճախակեմ, ասում էս բառը Եթե որ ասում եմ ինձ եմ առաջինը վերագրում, մխտար բնավորության գիծ ունենք կամ ունեմ, որ Աստված սիրուն երկնային գեղեցիկ բնավորության գիծա ունում է, ի՞նչ կարatá։ Ի՞նչ կարatá, Սամվել ախպերս, որտեվ պահում ենք մենք այդ հինը։ Այդ հինը պահել ենք։ Դրա համար Աստված չի կարող նորը լծնել մեր մեջ, եթե ես ամուր կարջելեմ այն հինից, որը որ Աստված ուզում է հեռացնել։ Երկու դեպքում էս են ներ հինը և ապագայի վախը երկու դեպքում էլ նրանք մեզ խանգարում են մարդը այսօր չի ապրում հնի պատճառով մարդը էլ կայսր չի ապրում ապագայի վախի պատճառով երկուսն էլ քշնամի են եւ երկուսն էլ մեզ խանգարում են ու այսօրվան ուզում են գողանալ իսկ ամեն օր աստված ուզում է նոր բան անել կարող Բա են քերքնել հա երկու նախադասությունից այդ աստված ամեն օր ուզում է նոր բան անել իմ կյանքում Աստված ամեն օր ուզում է նոր բան անել իմ կյանքում։ Փարք է ស្տեր դրա համար։ Փարք է ស្տեր։ Որսոն ինքն իրանց հանդիմանելով ասում է. «Ահա օրեր կգան, ասում է Տերը, որ ես նոր ուխտ կկատարեմ Իսրայելի տան եւ Հուդայի տան հետ։ Նոր բան կանեմ նորից ելի։ ես, ես չեմ խորանում խոսքերի եւ խոսքերի նշանակության։ Ուղղակի ուզում եմ այստեղ ցույց տամ Աստծո տեսակը, Աստծո բնությունը, Աստծո ինչպեսին լինելը։ 8-րդ համարներ Եբրեստ 8:8 եւ 13:ը։ Սա շատ հետաքրքիր համար է, բայց ինչ որ տեղ նա եւ նոր ասելով նոր ուխտի մասին է աշում Իսրայելի հետ, նոր ասելով այն առաջինը հնացրեց։ Նոր ասելով միանգամից ավտոմատ կերպով, երբ նորը իհայտ է գալի, հինը հնանում է։ Դու ո՞նց ունես, թե չընդունես հնացելային քարտը վերջացավ։ Հնացրեց, եւ այն որ հնանում է, եւ ծերանում մոտ է սփարվելու կամ ապականվելու։ Այնինչ որ տերը նորիանում ավտոմատ կերպով այնինչ որ կար հնացնում է։ Ինչ որ կար հնացնում Երբ որ մենք ունենում ենք երկրին նոր ռեկավար, ավտոմատ կերպով երեքվագ ռեկավարը դառնում է անցյալ։ Այստեն հինը հայերեն էսպես բան չի, ինչ-ի՞ ինչ բար կարող ենք օգտագործել։ Նախքին, այվ, եք եք, նախքին, նախքին այլև եկեք նախքին բար օգտագործենք, նախքին։ Այլևս այս այսօր ոանը չ։ Այլևս այս այսօր ոանը չ։ Երբ որ դու վերստին ծնվում ես, դու հին մարդ չես այլևս նոր մարդ ես արդեն նոր մարդ ես եւ Տերը այն հնացնում է եւ Տերը այն հանում է եւ ծերացնում եւ ի վերջո ապականում է այն Իսայելի Տեզովուրդը մեր շատերից նման են մեր շատերից նման են Այսօր Մարթը երբոր չի ուզում լսել, նա շրջվում եւ գնում է քո խոսքը չի ուզում լսել։ Դու դեռ խոսում ես իր հետ, մինչ ինքը քեզ չի ուզում լսի, ինք ազատ կամք ունի շրջվում եւ գնում է, որտեւ ինք ազատ կամք ունի։ Երբ որ Մարթը ուզում է իր կյանքին վերադառնալ, այսօր ինքը թաքուն, գախնի կամ հայտնապես վերադառնում է իր կյանքին, որտեւ ինք, կյանքի, ինք ազատ կամք ունի։ Աստված իրեն նոր կյանք է տվել, բայց ինքը վերադառնում է իր հին կյանքին, որտեղ գնալու տեղ ունի։ Իսրայել ժողովուրդը այդ հնարավորությունը չուներ։ Էդ կարողությունը չուներ։ Աստված իրենց դուրս էր հանել Եգիպտոսից։ Ծովն էլ ճեղքել էր ու հետո ծովը փակել էր։ Այդ հնարավորությունը իրենք չունենային։ Գնային ենտեղ կորցանվելու են, մնային էստեղ չեր տընջում էին։ Աստված նոր բաներ անում իր սկյանքում։ Ամեն օր ثار նոր բաներ անում Աստված իր անձ կյանքում, բայց իրենց անցյալը։ Ստիպում էր որ իրենք նոր բաները տեսնելով չընդթունեին, օգտվեին, բայց չընդթունեին։ Մանանամ վերաններին, միսը վերաններին, բայց հիշեին Եգիպտոսից ճոխ ու սրտորը։ Օգտվում էին, բայց չէին ընդունում։ Տեսնում էին, էին, բայց անցյալն էին հիշում։ Քայլում էին Ամպի եւ քրակի Սյունի, Քացակի Սյունով նրանք առաջնորդում էր Աստված իրենց, բայց միևնույնն է, իրենք Եգիպտոսն էին հիշում։ Եգիպտոսի ղերությունն էին ուզում վերադառնալ։ Եվ Աստված բարգացավ նրանց ասելով՝ դուք Կանանի երկիր չեք մտնել։ Եվ նրանք այդ սերունդը չմտավ երկուսից բացի։ Ինչու՞։ Որովհետեւ հինստիպես նրանց, որ այսօրվան նորը չընթունեն, տրտընջան, բողոքեն, Ես մերժեն այսօր ինչ որ աստված իրեն ցանում է, որտեվ հինն է լավը, հինն է խացը, հինն է ճոխը, հինն է ճիշտը, հինն է լավն է։ Լավն է։ Երեքվա համար։ Լավն է։ Անցյալի համար, բայց ոչ այսօրվա։ Բայց ոչ այսօրվա։ Ինչու։ Ինչու եմ ես այսօր ես խոսքը ասում որտեւ աստված էս ծոր ազում նոր բանանի էս ծոր ազում նոր բանանի եթե ես ու դու ամեն նոր նոր ճաշ եփելու ցանկություն ունենք նոր կերակուր, հարմ կերակուր ուտելու կարիք ունենք ինչու ինչու ես ստում 5 ամսվա կողը պատրաստած սնունդը ինչու ես ստում որտեւ օրգանիզմը նորի կարիք մինչեվ որ հոգիտ են նորի կարիք ունի։ Եթե դու կարիք ունես նոր սմ ստանալու, բայց դու հինը պահելով երբեք նորը չես վերցնի։ Лав, եկեք անցնենք առաջ, դերը թողնի։ Այնիշը որ փոխվելու ենթակա է իններ։ Մենք պետք է փոխենք։ Ասացի որ հինը թողնելը, ինչ որ Աստվածային չէ, ինչ որ այսօր խանգարում է մեզ ապրել, ինչ որ Աստված չի բերում երկանք, մենք պետք է թողնենք։ Դա բնավորության գիծ է, դա սուք է։ Դա մերքը դա փոխասիլություն է, դա ընկերություն է։ Ինչfor է, ինչ որ այսօր խանգարում է քեզ Աստծո հետ փոխհարաբերությունն ունաս, դու պետք է թողնես։ Ինչն էլ որ հնարավոր չէ ֆիզիկապես թողնելու քո ամուր կապերը պետք է թողնես։ Պետք է թողնես։ Որտեվ դու գիտես այս անznavorությունը, ում հետ դու ընկերություն ես անում։ Քո հարաբերություն ունես կամ այս մարդ մարդիկ կամ որոնք քեզ հանդիպում են ընդհանրապես մի քանի եվրոպա հանդիպել են բայց արդեն 10 հատ բացասական բաներ լծրեցին քո մեջ ախպեր խնայել ինձ խնայել իախ բոլպես Ըտած մեզ դեևի շատ բաներ կա այդ մի անգամ չէ հաջորդ անգամ նույնն է հաջորդ անգամ նույնն է հաջորդ անգամ նույնն է հաջորդ անգամ նույնն է Ուրեմն ինչ որ հնարավոր է ականջը պետքա փակես Ես սովորեցի վերջի շրջանում։ Ես չեք հավատա, բայց սրտից ցույլ մարթ եմ։ Բայց ես սովորեցի վերջի շրջանում։ Մարտի երբոր խոսում է, սիրեմ, հարգեմ այդ մարտուն, հիանամ այդ մարթով, բայց իր ասածները այդքան տեղ չտա։ Ցավոք ուշ սովորեցի, բայց սովորեցի։ Սովորեցի։ Իհարկե լուրջ անձնակնությամբ գալով Ձեր հույսը սխալ չեմ անում յուրաքանչյուր անգամ որ ես երբեք չար համարեմ մարդուն ոմանք կան որ սովորել են այդ նույն բանը բայց არ համարում են մարդկանց լավ չեն սովորել ճիշտ չեն սովորել ես եկա տեղեր որ փոխվում եմ ու ավելի ուզում եմ փոխվել գիտեք ինչու որտեւ ես հասկացա որ ես տակից դուրս չեմ գա ես տակից դուրս չեմ գա եթե բոլորի բացասականը լսեմ ваты լսեմ Իմ քինըս է դու ժելո։ Իմ յերը դանըս էն դուժելո։ Ես եմ դուժելո։ Եկեղեցին է դուժելո։ Իմ կոչումն ու իմ կոչումն է դուժելո։ Ուես հասկացա որ բաներ կան որ ամեն մեկի հետ դու պետք է կարողանաս ճիշտ ձևով։ Ճիշտը սա է, հարգել, պատվել, բայց այդ մարդու շատ բաներ որ ասում է, շատ շատ վերապահումներով դու մոտ ես աս։ Սրտից շատ մոտիկ չընդունես։ Ինչ որ բաներ ասում է Դասավորես, սա էր առաջինը կարևոր սրանում ձեղտանք, հետո նոր միուսը, հետո նոր միուսը։ Ինչու եմ ես սա ասում, իմանձ չեմ էստեղ ներկայացնում, ներկայացնում ավելին այսպես այս կողմը։ Մենք կարիք ունենք փոխվելու սերներ։ Եվ ինչ որ փոխվելու կարիք կա, մենք եկեք փոխենք։ Եկեք խոսենք լավ խոսքեր, բարի խոսքեր։ Ամեն պատը բարձրացանելով չի, որ պետքա փոխվի։ Աստծուն մոտենալով է ճարը փախչում։ Երաշխիք ասում ասես ամեն այս խոսքերին ասես Աստծուն մոտենալով է ճարը փախչում Աստծուն մոտենալով է ճարը փախչում Մարդիկ ան ամբողջ կյանքում ճարի հետ պատերազմում են, այնտեղ ճարը իրանքից չի փախչում, որտեւ իրենք Աստծուն չեն մոտենում Իսկ հamar մեկ պատերազմը պայքարը պետքա լինի սա, որ ես դեմ եմ կանգնում եւ Աստուն եմ մոտենում Ես Աստուն եմ մոտենում Ես կարիք ունեմ փոխվելու եւ Աստված ասել է նոր սիրտ եմ ստեղծելու մարդկանց մեջ նոր սիրտ իմ խոսքն եմ տնելու իրենց մեջ այլևս ոչ մեկ չի կարողանալու ասել տերը այսպես կամ որտեվ իմ խոսքը լինելու է յուրական ճրի մեջ yes նոր ծիրտ նոր հոգի ստեղծելու եմ նրանց մեջ մենք վերստին ծնվելովս իրենեն նոր ծիրտ ենք ուննում նոր խորուրդներ նոր զգացումներ նորն է աստված ամեն բան անում եւ այդ նորը ամեն որ <th>արմացնելու եւ նորով ապրելու ես ու դու կարիք ունենք բայց չգիտես ինչու աննորից էլի մենք կարծես թե ուզում ենք վերադառնալ հինը փոխվող կարիք ունենք այսօր։ Եվ ինչ որ փոխվող կարիք ունի առերեսվիր դրա հետ։ Էրես بەرեսի արի։ Ինչը փոխվող կարիք ունի քո կյանքում մի անձնավիր դրա հետ։ Մեղքն է, ուրեմն վերցրու, վերցրու մեղքը։ Էն են, տեսել ենք ֆիլմերի պես քարոզիչներից էլ ասում են, չէ՞, որ տես կրու այսպես գլոր նստում են և ողջանում են իրար։ Ողջույն, ես հարբեցող եմ։ Ողջույն, ես անունս արտավազդ է եւ ես թմրամոլե

Նորա գնահատés ես ստախոս եմ ես շնացող եմ ես նախանձ եմ ես հպարտ եմ ես էգոիստ եմ ես ուրախության վրա ուրախացողի չեմ կարող ուրախանամ ընդակրկը տխրում եմ երբ որ մարդ ուրախանում է ես ուրիշի այդ համեմատվող եմ ես Քրիստոսի պատվերանը ծռող եմ ես արթարացնում եմ ինքս ինձ երբ որ ես գիտեմ որ արթարացնելու տեղ չունեմ Ես կեղծավորն եntunis Եթե չընտունեցիր փոխվելու եւ նորա նորոգվելու նորը նորո վերցնելու սկիզբ չի կարա երբեք լինի Ես ու դու ինչ որ կարի կա այսօր ինչ որ ունենք փոխվելու մենք պետք է փոխվենք Այո մենք կարող ենք ջայլամին նմանվել որ մեր գլուխները Մենք մտածենք, որ, որ ոչ ոք մեզ չի տեսնում։ Կամ երախաների պես մեր աչքերը փակենք ու մտածենք, որ ոչ ոք մեզ չի տեսնում։ Եվ նրանց լսեցիք։ Եվ նրանով սովորեն դրանից լսեցիք, եւ նրանով սովորեցիք, ինչպես որ ճշմարտությունը Հիսուսումը, որ Ձեզանից դուրսանեք առաջի գնացքի պես եղող հին մարդը, որ խափությամբ ցանկությունովը ապականված է եւ Ձեր մտքի հոգով նորոգվեք, կամ Ձեր մտքով եւ հոգով նորոգվեք։ Ձեր մտքով եւ հոգով նորոգվեք։ Կամ ձեր բնավորությամբ նորոգվեք, ըհերից թարգմանության մեջ ասում է։ եւ նոր մարդին հակնեք, որ աստո պատկերի պես ծստված է, ճշմարտության, արդարությունով եւ սրբությունով։ Մինչեւ որ չհանեք նորոգվել չեք կարող։ Մինչեւ որ ես չանեմ նորոգվել անհնարին կլինի ամแม่ նոր ես ու դու կարիք ունենք հին խմորը եպեսացինց 4:21-ից ես կարդացի առակից կոդից 5:6-ը ձեր բարձանքը լավ չէ գիտեեք որ մի փոքր խմորը բոլոր զանգվածը խմորեցնում է դեն գցեք հին խմորը որ նոր զանգված լինեք ինչպես որ անխմոր եկ որովհետեւ մեր զատիկը մortվեցա մեզ համար քրիստոսը ուստի տոն կատարենք ոչ թե հին խմորով եւ ոչ թե չարության եւ անզգամության խմորովը ալ մաքրության եւ ճշմարտության չխմորված օվ դեն գցեք ին խմորա աշխարը մղքը ված սովորություններն ու ված գործերը դեն գցեք յուրականջուր փոքրը խմորելույ է եւ զանգվածը նորից նման զանգված իր նման է դարձնելու ամբողջ զանգվածը իր նման է դարձնելու եկելես հոգեոր կյանքում ասում ես խմիչքը թողել եմ ցխել ե թողել ե հայելը թողել ե ճար նայվածքս թողել ե թողել ե կրվարալությունս թողել եմ չգիտեմ վերևից նայել եմ արտկանս թողել եմ բաներ կա թողել եմ բայց այս ժարգոնը աստղբեր չի ստացում թողեմ էլի մի տեսակ դա էլ ռամել սենս եթե ヴァйл չի քես դա էլ թող Ո՞վ կարបាន է կարծես թե։ Սուրբգրքում էլ գրված չի, որ ժարգոնով խոսելը մեղք է։ Հասկացանք, բայց օրինակ վայել չի քես։ Դա էլ թող։ Դա էլ թող։ Կամ բաներ, որոնք այո շատ մեղքեր չեն, բայց մեเร են։ Չի տեղավորվում, նորի մեջ չի տեղավորվում։ Ինչ որ ես ու դու կարիք ունենք թողնելու, մենք պետք է էլ թողնենք սրաններ։ Եվ հրաժարվենք ու նորը վերցնենք մեր կյանքում։ Ամեն օր ամեն օր որ նորոգվելով որովհետև երբ որ դու ժարգոնով խոսեցիր մեկ ուրիշը տեսնելով որ դու ժարգոնով ես խոսելու տեղը չբերելով մոտ է քфуր անելու կներեք էս խոսքերիս համար հայհոյություն է անելու որովհետև դու տեղ տվեցիր ու երբ որ, որ հայհոյություն արեց դու իրան լավագույն դեպքում նկատողություն ես անելու ու հարց էի որ տեղը չի բերել այդ նկատողությունդ կընթունի թե չի ընթունի ՈւԵՖԱ-ն ու նկատողություն չընդունեց ու ինքնն էլ քեզ մի բան ասեց, կարող է ժարգոնը դարձնա ականություն վերածվի եւ շատ այլ բաների։ Շատ խորացա, չե՞, Էդգեն, լավ։ Իսկ այս իմ ամուսնու նկատմամբ հարգանքով եմ փոխվել եմ։ Շատ, շատ պահանջվեց։ Երեք տարի պահանջվեց, որ ես դրեցի իմ առած, ցենս is love ջանշեցի տեղը տեղին բայց ամուսնուս հետ կարողացա հասնեմ նրան, որ այսօր հարգանքով խոսեմ։ Լավ խոսեմ։ Չունեի սովորություն այդ հատկությունը չունեի։ Բայց ստիպեցի ինձ ու կարողացա հասնեմ։ Բայց ո՛, դա էլի չի վերաբերում, որ հարսից հետ էլ այդպես պետքա լինի։ Հարսի հետ կարող եմ եսպես մի քիչ ուրիշ ձև խոսել։ Ին խմորը։ Անպես է, որ խմորելույա։ Ու դու նորի սկսելու ես ամուսնութ հետ էլ մյուս 3 տարի հետո նորից էլի ված եւ անհարգալից խոսելու։ Եթե մի բան ինն է եւ ված է, ընտրություն մի կատարիր, որտեղ օգտագործես, որտեղ չօգտագործես։ Եթե ինքը love-ը չին, ուրեմն ինքը love-ը չի բոլոր դեպքերի համար։ Ամեն։ Շնորհակալություն։ Ձեր ամենները կարևոր է ինձ համար։ Ինչո՞ւ որտեւ դուք եկեցիք։ Եղես է ձեր մեկ անդամն է։ Ձեր ամենները քաջալերում են ինձ։ Ձեր ամենները ցույց են տալիս, որ ընդունում եք։ Հա՞։ Բարք ասում։ Ընդունելով նորəs իններ։ Մենք նշանակում ենք Ընդունելով նորը մենք հրաժարվում ենք բոլոր այդ նորի արտոնություններից եւ առավելություններից։ Անարակ որդու իեղբայրը հետագա ճանзнавություներ Երբ որթին որ վերադարձավ, իղպայրը վերադարձավ, տեսնում ենք, որ անորակ որթու մեծ իղպայրը եկավ իմացավ, որ իղպայրը վերադարձել է, վշտացավ, նեղվեց, տուն չմտավ։ Հայրը, հայր երբ որ դուրս էր եկել, ասում էր, «Ախր, ես քո իղպայրը մեռած էր, հարություն առավ։» Կորած էր դտնուեց։ Իսկ մեծ իղպայրը նեղված էր, վշտացած էր։ Նա ասում էր, «Դու ինձի մեկ ուլչ տվեցիր։ Մեկ ուլ չտվեցիր որ իմ ընկերների իմ բարեկամների հետ ես ուտեմ ամենափոքրը ամենանվաղը չտվեցիր դու ինձ չտվեցիր դու ինձ որ ես ուրախանամ իսկ սա քո ամբողջ ունեցվածքը տալով եւ անառակների հետ կերավ մի թե ճիշտ էր ասում այս worth-ին ոչ նա սուտ էր ասում եւ սխալ էր ասում մեկը որ կարող է ամբողջ ունեցվածքի կեսը տալ մի worth-ուն ինքը ապացուցել էր որ ինքեն մարդնա որ տվողը ինքեն մարդն է, ինք է մարդնա, որ չի ափսոսում իր զավակի համար ինքեն մարդնա որ ապացուցել է մեկ անգամ դու ել ու զեյ ու կտայքես դու ել ուզեր, ու զեյ ու կստանայիր չեք խնդրում որովհետև չունեք որովհետև չեք խնդրում խնդրում եք որովհետև ճարաչար եք խնդրում ճունես որովհետև մերժում ես Չես կարողանում վերցնել այսօրվանը, որտեւ հրաժարվել ես նորից։ Չունես, որտեւ դու նորից հրաժարվել ես։ Կարծում եմ, ես փոքր ժամանակ էսպես էի մտածում, երբ որ պապան փող էր տալիս, վահեին, հետո ֆանկարիկտեն էր հոգում, հետո մեկ ուրիշ ինչ-որ հարց, ասում է՝ լավ, ես էլ փող չուսամ։ Ծախսերը շատ են։ Ու ես հետ եйки հաշվում ինչպեսին զդպես մտածում եի։ Վազին մեր դեպքում արդեն կարիքը ստիպում էր։ Ուզում էի ու տալիս էր։ Երբ որ ված գործերի կամ, նո այսպես ասեմ, բոլորս էլ ծխում էինք, ես մեկ օր ծխելուց լուրջ հանդիմանվեցի ասի տեր։ Ես չգիտեմ, Վահեն կարեն ինչպես, բայց ես ծխելս կթողեմ հանուն նրա, որ շատերի bėրանը փակեմ չասեն նոդարի 3 թղերքն է ծխում են որ այդ խոսքը չկարողանան ասել գոնե ես իմ ճափով ինչ որ մարդկանց bėրանը փակեմ որ սկսեցի լուրջ պայքարել ողոթեր եւ դա սկիզբ է եղավ իմ հոգեվոր նորոգման եւ լուրջ ապաշխարության ես այդպես էի մտածում որ իմ մասով ես այդպես նեղություն եմ տալիս եւ իմ մասով ես եւ այդպես էլ կարծես թե հա եւ ուզելուց եւ ծատանելուց Գարցում եմ այս տղանėl այդպես էր մտածում։ Ո՞նչ հույցս ուզեմ։ Որս ու ին փոքր աղբոր նման չեմ։ Նա ինի ուզեց, թողեց գնաց, ված բանը բարեց, ես չեմ անի։ Ես չեմ անի։ Ու ինքը այսքան տարի իր հորը ծառայում էր, մեկ ուլ էր չեր ստացել։ Եվ հայրը նրան ասում է։ Նայլ ասես նրան, որթյակ, դու ամեն ժամանակ ինքս ես։ Եվ ամեն ինչ որ իմս է, քոնը։ Ինչfor իննն է կոնն Աստված շատ հզոր է, շատ մեծ է, շատ փառավոր է։ Նա ամենակարող Աստվածն է։ Նրա մեջ շատ զորություն եւ նրա մեջ շատ կարողություն կա փառք իրան։ Բայց ինչու մենք չենք ունենում, որովհետեւ չենք խնդրում։ Որովհետեւ մենք մտածում ենք, որ ժամանակը չի, որովհետեւ մենք մտածում ենք, որ դեր չէ, մենք մտածում ենք, ենք, չէ խնծիր խնծիր համառ խնծիր այն այրի կնոջպես համառորեն գնա եւ թագիր ու թագիր որտեւ աստծո զորությունը չի պակասելու երբ որ մեկ զորություն դրսեւոր էս քո մեջ աստծո շնորհքը չի պակասելու երբ որ մեկ շնորհ դրսեւոր էս քո մեջ սเปրջեննե ասում ո՜վ ծուկ մի ափսոսի՛ր խմիր քխմիր օվկյանոսի ջրից խմիր այն չի պակասելու ո՜վ մարդ որ բարձրացել է լրան գագաթը Լծրու թոկերը դիմ թթվածինով, լերը կարծես թե ասում է նրան, լծրու թոկերը դիմ թթվածինով, այն չի փակասելու, այն շատ առատ է։ Ո՞ր ժամանակ էսպիսի սովորությունն էի։ Մեկ անգամ եմ երևի ասել, ված սովորություններս ասյուն եմ տեսնում, որ խորոված են կանոն։ Էդպիսի սովորություն ես ունեի, մաման ուրա։ Եսի՞ թե՞ չէ։ Խորոված անելուց հետո միշտ ապա հետո դարակներից խոանոցի դարակներից ինչ որ տեղով լավաշով փաթաթված էսպես խորովածի կտոր են արդեն հոտած գտնում, հոտով են երևի գտնում մեր աղջիկները կամ մաման։ Էսպեսի խայսյատ ունի, չգիտեմ, ինչի էր էտենց։ Ասում եմ, ասում եմ հիմա այդտեսի խայսյատ ունենա 1-2 կդառնա։ Դանում պահում էի, ասում է լավ, որ հետո սովածանամ։ Հա։ Էսպեսի չգիտեմ։ Just met missa Antigita Ես չէի դու ուրիշն էլ կարծես թե զրկում էի դուտելուց Էկոնոմիս չեմ ես, անխելք եմ ես, Էկոնոմիս որ լինեի Եկբեմ մենք էսպես ենք անում։ Այսօր ո՞վ է բաժինը օգտագործի։ Այսօր ո՞վ է տվածը օգտագործի։ Պապասեր հաճախակի էս խասիա թուներ։ Կա այսօր, այսօր պետքա ծախսենք կայ էսօր հնարավորությունը այսօր պետք է օգտվենք կայ էսօր հնարավորությունը այսօր վաղվա օր ասումնա վաղվա օրը ասումն է ես չգիտեմ որն է ճիշտ անկեղծ չգիտեմ ինք իր համար այդպես որ ինքը ճիշտ է ու farkhasյանն է մեկը կասումա չէ այսօր մի քիչ կտրենք վաղվա համար նորից ինքնա ճիշտ է իրաննա նորմալ է ես չգիտեմ բայց հոգեվոր կյանքում ես գիտեմ որ պապայը օրինակը լավագույնն է այնքան շատ աստված እንքան մեծ աստված, እንքան հզոր աստված, ո՞նց ուզում ես վերծուր ու ո՞նց ուզում ես օկտագործիրա շնորհքը, ինչքան ուզում ես խնդրի, ինչքան ուզում ես գործացի։ 0.00001% նլ դեռ չես կարող վերցնել օկտագործել, որտեղ այդքան մեծ ու հզոր ա ինքը, այդքան մեծ ու ողորմավոր ա ինքը։ Ո՞kker բաներ եկեք չխտրենք Աստծոց։ Եկեք մեծ բաներ մտածենք ու մեծ բաներ խնդրենք։ Եկեք մեծ բաների մասին խորհենք ու մեծ բաների մասին մտածենք, սիրներ։ Եկեք մեծ չափենք, որ մեծ մեծ տրվի։ Եկեք զորավոր բաների մասին մտածենք ու զորավոր բաներ խնդրենք մեր Աստծուն։ Հակառակ դեպքում մենք կլինենք Աստծու հետ։ Մենք կապրենք այդ տան մեջ, մենք իրան հայր կկոչենք, մենք կլինենք անարագ որթու մեծ եղբոր նման ամեն օր Աստծո հետ բայց ոչ աստծոս օգտվող։ Կգանք եկեցի ու կգնանք, կգանք ու կգնանք 10 տարի կգանք ու կգնանք, բայց ահսո զորությունը երբեք էլ չենք ճաշակի։ Ահսո զորությունը մեր հարևանը երբեք մեր մեջ տեսած չի լինի։ Դանիել Կոլանդանը հաճախակի ասում, ասում է՝ մեկը կար, ասում է, մեր մերելները, մեր գուզում ենք մեծ նույն հրաշքները մեր մեջ լինի։ Այդ մին զորությունները մեր մեջ լինի, որ մեր միջոցով է լինի, բժիշկներ մերելները հաճոյնան, ասում է, քանի մի հաճած մարդու համար է աղօթել։ Ոչ մեկ։ Դրա համար ոչ մ Կանի Հիվանդի համար է աղոցել, ձեր դրի աղոցել։ Չի այդպես ընդհանուր աղոցում ենք, բայց ձեր չեն գնում բարուր չբժշկվում։ Դրա համար Champions League-ը channel-ը բժշկվի երբեք։ Գնա։ Կայլը տարա, գործը տարա եւ Աստո փարկը կտեսնես։ 100 անգամ աղոցիր, 101-երորդ անգամ ասպաս թող բժշկի, բայց կբժշկի փարկին։ Աստո զորությունը շատ մեծ է։ Եկեք խոսքից ածնեն գործից ելներ։ Ես բարիներ առաջ մեկ անznavorության ասացի Ինքը պատմեց, ինձ ասաց, ես հանդիպել եմ 70-ական թվերի այն ինչ իղպոր այնից իղպոր այնից իղպոր, եւ իրենք ասում գնալու են, ժերկիր, են գիտեք, անդրելա, գնալու ենք այն ինչ երկիրաբետարանա կարոզեն, գիտեք, աստված մեզ ընտրելա, մենք գնալու ենք եւ այլ, ասեմ որ թվականներ դա, 70 70-ի քանի տիվ ինքը ասաց։ Ասում են, իսկ իրենք գնացին, թե չգնացին, ես գիտեմ ու մասին է խոսքը։ Անցել է մոտավորապես 40 տարի։ Ասում ես թե մենք իրենք նույն խոսքեր այսօրեն ասում։ Բայց ես չեմ ու մեծ խոսքեր ասող լինեմ։ Ես այն մարդն եմ, որ պետք է գնամ։ Ես այն մարդն եմ, որ պետք է քայլանամ։ Ու հանկարծ խոսացողներից մեկը քայլիանում ու ստացվում է։ Խոսացողներից մեկը գործ է անում ու ստացվում է։ Խոսացողներից մեկը, մեկը որոշում է կայացնում եւ ստացվում է։ Փարք մեծ ասսոն ամենց ելներ։ Եգիսեայի օրինակը հзոր է եւ շատ լավն է ելներ։ Շատ արագ ուզեմ ասել եւ մի քանի րոպեներ հետո ավարտը։ Բայներ առաջ իգրան ախբերս ինձի ժաման նվիրել։ Այսօր կապել եմ Մուրադիկին։ Տերորդն իշնորակալ եմ դիք ջան։ Շուտ-շուտն է զմ, ես ասեմ, դերդով Վարշատրի քեզ ախբերս։ Երգիս է Մարկարեի կյանքում շատ հրաշներ ու զորություներ աստված գործեց, բայց այս մարդու մտածելակերպը նայեք։ Ասաց ինչ կուզես անեմ քո ոմար եղեյան հսածուսուն կը կո, կրկնապատիկ ոցություն ունենա։ Դժվար բան էս խնդրում, բայց կը լինի, եթե դու տեսնես ինձ երկինքին գնաց, տեսավ ու իղավ։ Կրկնապատիկ ոցություն։ Տեր, մի փոքր էի այն փշրանկներից, այլ 100 փշրանկներով էլ կարող ենք շժկվենք, բայց Աստված ավելի մեծ ունի։ Այս մարդու կյանքում տեսնում ենք, որ եկավ այրին մարգարեիկին եւ ասաց, որ գիտես, որ քո цаրան մահացավ եւ շատ բարդ կա, շատ բարդ կեր թողեցին, հիմա երեխաներին են նեղում եւ այլն, ասաց գնա, Հարիբանն այդ բոլորը ինչքան կարող ես ապսեններ, ամաններ վերցրու եւ քիչ չվերցնես։ Այդ մեկ բաշակ յուղը որ դու ունես, սկսի ծորացնել այդ բոլոր տարաների եւ ամանների մեջ քիչ չվերցնես։ Այս մարդը հետաքրքիր մտածելակերպ ունի։ Ինքը կրկնակի օծություն խնդրեց։ Ու տեսնում ես իր գործերի մեջ էլ ինքը միշտ շատի ներվածում։ Այո մարդ, էգոիստ ես, լավ էլի եղիս է։ Չէ։ Ինք էգոիստ չի։ Ինք աստուծո մեծությունը շատ լավ գիտի։ Ինքաս սա ֆարք իր անձի ամր չի ուզում։ Ու հավաքեց, շատ հավաքեց ու մինչև վերջի ամանը այդ բաժակը լցրեց յուղով ֆարքը, իմ աստծո։ Իսահի Թակավորը եկավ եւ ասեց. Ասորիները նեղում են։ Եվ ասեց վերջսու արդեն եղисեն հի반դեր։ Իդեպ, մարդիկ, որ ասում են աստծո մարդիկ չեն հի반դան, բարձ օրինակ, հի반դեր եւ այդ հի반դությունով էլ մահացավ։ Հետո իր մահից հետո էլ տեսնում ենք, որ Իր ոսկորներով մեկը հարություն առավ։ Ասած վերցրու նետը եւ աղեղները եւ ազատ արጻկիր։ Տարբեր ուղություններով ազատ արጻկիր եւ որից հետո վերցրու եւ ազատ արጻկիր նետը, կրակիր, լավ։ եւ վերցրեց աղեղը եւ 3 անգամ գետնին հարվածեց։ եւ Եղեսն ասաց Թակավորին՝ «Ինչու 3 անգամ հարվածեցիր, եթե 5 ու 6 անգամ հարվածեիր։ Դու ի՞ս սպառաս սուրացներին կվերչացնեիր։ Բայց հիմա ընդամենը 3 անգամ էս հարվածելու եւ դրանից հետո նրանք են քեզ հարվածել»։ Եվ եթե ծասալիրաֆ։ Էկեք չխնայենք։ Ինչքան կարանք սատանային լավ հարվածենք։ Տեղը տեղին հարվածենք։ Փշտամուն ամեն օր ու շատ երբեք չափից շատ չի։ Երբեք չափից շատ չի։ Էկեք չխնայենք։ Մեր ված գործերը, մեր ված հատկությունները, մեր ված սովորությունները տեղը տեղին ամեն օր դնգստենք։ Ամեն օր հարվածենք ամեն օր net-ով կրակենք, ամեն օր սպանենք, իրանտեղնա խաչը հանենք ամեն օր իրան։ Այդ հին մարտը չպետքա երբեք ու երբեք մի փոքր մմ մետրով իշխանություն ենա նոր մարտու վրա։ Աղոտ կանելով նոր մարտու գործերը ես քանդում ու սպանում ու իրեն ավելի շատ լավ, ավելի շատ եմ աղոտ կանելու։ Երկկելով փարաբանելով ավելի այդ մարտը նվաստանում է, ավելի շատ եմ երկկելով փարաբանելու աստծո։ Նոր մարտու գործերը, սատանայի գործերը, դժոխքի գործերը իհայտ բերելով, ցույց են տալու որ դժոխքն է։ Սատանան է։ Նորամուծություն չի։ Մարդու իրավունքների հարգանք չէ, այլ մեղք է ավելի շատ ընդանելու։ Գարեգեն 20 հացով տեսնում են, են, ենք, որ Եղիսեն ասաց керекը 100 հոգու։ Ասացին՝ ո՞նց։ Թանկ է, մարդկանց քո համար են ասաց, չէ՞, керекը։ Եվ դեր ասում է, որ չի pakasի, եւ կավելանա եւ ավելացավ։ Այս մարդու մտածելակերպը լրիվ ուրիշ էր։ Այս նույն բանը տեսնենք Հիսուսի մեջ տեսնել բազմացնում է երկու ձուկն ու հինգ կացը Քո կյանքում շատ զորություն է աստված գործելու է երբ որ մենք սկսենք ավելին խնդրել, ավելին տեսնել, ավելին անել, ավելի քայլ գցել եւ աստված ավելին է անելու մեր կյանքում ամենສիերներ Դամանը կշատի անցել խնդրում է, երկու, հոպ, չէ, է, ես խնդրում եմ 1 2 րոպե 1 2 չէ 5 դրոպել եւ ես ավարտեմ ամեն եսու, նոր ես դու նորոգվելու կարիք ունենք Լաբաների մեջ ամեն օր նորոգվելու կարիք ունենք։ Էն ինչ որ անում ենք նորոգվելու կարիք ունենք, մեկ օրինակ ես կասեմ։ Սուրբգրքի ծայրից ծայր մինչև հայտնություն։ Տիրոջ խոսքը երկ ասում է՝ նոր երկեր կերկեցեք աստծուն։ Նոր երկեր կերկեցեք աստծուն։ Ես ինձ հարց եմ տալիս, ասում եմ՝ Տեր Աստված, ինչի պետք է նոր երկեր կերկենք։ Ախր նոր երկը որն է, էլի։ Նոր երկեր կերկեք։ Նույն երկն են երկում, ասում են նոր երկեր կերկեցին նրանք։ Նույն երկն են երկում, ինչ որ դարեր առաջ, բայց նոր երկեր կերկ Եկեք նորոգենք մեր անձերն ու անելիքները, մեր գործերը, մեր ընտանեկ, մեր որոշումներն ու մեր քայլերը նորոգենք, ինչ որ անում ենք նոր ձևով անենք, سيدներ, փառավոր ձևով անենք, հենց ուղիղ իմաստով, փառաբանության խումբ։ Փառաբանության խումբ, եկեղեցի փառաբանության մեջ, եկեք նոր ձևով փառաբանենք մեր Աստծուն, նոր, նոր ձևով, լավ ձևով։ Ես չեմ ասում եկեք sense թրշկոտենք ու ապարենք ծապտանք, այլ մենք تنس չենք անում հիմա նոր բան ենք անում, չե։ Դրանք ովքեր որ թշկոտումն পাড়ում են ու մезել գալիս 90-ին, ձրքեն են, է, ծապտու mec ծապտու mec։ Հիմա իրանք խելոք նստում են, ասում են, ասում են դուք ճիշտ եք։ Դրա մասին չի խոսքը։ Դրա մասին չի խոսքը։ ես հիշում եմ առաջին անգամ երբ որ նոր բաժանումներ էր տեղի ունեցել, մենք ոնց կայինք, այնտենց էլ կայինք սովորական մեր համար ընդհանուր, մեր եկեղեցական ընդհացքը։ Եվ նոր եկեղեցու հովիվի, նոր եկեղեցու չէ, հին եկեղեցու եւ այդ նոր ընդհացքի հราวիրել էինք падգամա Բերլինել ու ես հիշ Նոր։ Շնորհքի ժամանակաշրջանն է։ Ծապտվել, բարենք։ Մենք ոնց կայք ենք տես կայանք։ Փարկասս։ Հիմա իրանք հետ են գնում քիչ-քիչ։ Քիչ-քիչ է, լավ էլ հետ են գնում։ Իսկ մենք ոնց կանք տենցել կանք ու մենք առաջ ենք գնում։ Շատ հարցերում ենք առաջ գնում։ Փոսքը չի վերաբերվում ծեսերին ու սովորություններին, որոնք դատարկ բաներ են։ Փոսքը վերաբերվում է աստուն հոգով ճշմարտությամբ ամբողջությամբ փառաբանես։ Եթե անգամ դա է թրշկոտելն ու ծապտալ դարը։ Լավ ձևով երկի։ Երչախում փառաբանության խում լավ ձևով պատրաստվեք Աստուծո ᱡորթի արժեք կաննելու։ Գիրակի օրը դեզ առաջարկել են ինչ որ մի բան մերժեք, զրկվեք ինչ որ բանից, բայց նոր ձևով դուք պետքա փառաբանեք Աստուս։ Նոր ձևով պետքա փառաբանեք այս օրը իմ Աստում փառաբանելու օրնա։ Նոր ձեով մասնակցի եկեղեցի։ Ես նոր ձեով եմ մասնակցելու եկեղեցի։ Սպասելով եմ գնալու այն եղբայնա քարոզո, արդյո եղբայնա քարոզո, որ քննածնումա խն, ոչինչ։ Փարքեստեր, որ հիմա նկարը գծում են, որ ով է քարոզելու, որ ես տեսնեմ արդյո աղբերնա, որ մի քիչ այնից ուրիշ ձեով չի խոսում, քրակոտ քարոզիչ չի, ես իրամար ամբողջ մի օր աղոթելու հնարավորություն ունեմ տես սпасում ունեմ քեզանից հենց արդյո եղբայր միջոցով որ դու խոսելու ես ու ես լսելու եմ ու զորանալու օրդնվելու եմ հանդիմանվելու ու բժշկվելու եմ նոր ձևով սկսիր մասնակցել եկեղեցի նոր ձևով կարող ես իր մարտկանց ներկայացնել քրիստոսին որ Տերը ամենակարող հզոր աստվածն է քո կյանքը փոխելա պոխ, մի եղբայր ինձ խորտուվեց ու շատ լավ խորտուվեց ասաց գրիքով վկայությունը կյանքի Ովքեր ենստեղ, ովքեր են գրել իրենց վկայությունը, 1-2-ս 3-ս են գրել մեր կյանքի վկայությունը։ Մանրամասնորեն գրի, ամիսներ շարունակ գրիր ու ավելացրու։ Մանրամասը ինչերը արել աստված քո կյանքում գրի, որպեսի ավելի լավ ձևով կարողանաս աստուծ ներկայացնել։ Ամենամանը հարցով որ աստված լույսը տվել, ամենամեծ հարցից վերջчайավոր որ աստված փառավոր կերպով լույսը տվել։ Շատ դեպքերում հարցնում ենք, ասում ենք, ինչ վկայություններ ունենք նոր ես գլխացավ ոնիա պտեց ու գլխացավ սանց, գլխացավ սանցավ ֆարկեստե ջան բայց ու չեմ վկայելու չէ ինչի՞ չես վկայելու հերթ մի տվեք քարոշին հերթ մի տվեք քարոշին այնքան վկայեք աստծո ֆարկի մասին որ երբ որ, որ ժամանակը հասնի արդեն քարոշի ելնի կանգնի ասի ժորժան եկեք աղոթենք ու փարաբանենք աստծուն ես իղբոր ես իղբոր ես քրոջես քրոջ ասացիպես մեր աստծո հضورը ամենակարողը հրաշներ անողը հավատացողուն կտերվի ես էլին պատգամ եկեք կանգնենք աղոթքի

Верջին կետը կանգ եմ առնում եւ չեմ շարնակում մտածելակերպի մասին, կխոսենք ամբողջ մի հավակույտ մեկ ուրիշոր փոխիր մտածելակերպը։ Երբ որ մենք փոխում ենք մեր մտածելակերպը ավելի ոչ թե նորամուտ նորամուծություն ենք մտցնում աշխարհին համապատասխան չէ, այս աշխարը ով է։ Ոչ մի նոր բան չկա այս աշխարի մեծ ցերներ։ Ինչ որ նոր բան կամ երասումի չկա։ Յուղականջուր նոր բան եկեղեցում միջով պետք է լինի, աստու միջով պետք է լինի։ Ես աշխարհը ոչ մի նոր բան չի կարա տա։ Մենք գնանք Հնի հետ ոդ գցենք։ Ամեն նոր բան Աստուծո մեջ է, է։ Ամեն նոր բան Աստուծո մեջ է, է։ Ու ես ու դու Աստուծուն ճանաչելով ավելի նոր բաներ ենք վերցնում։ Նոր ընթացք։ Աշխարհի հետ մենք չենք համատում եւ աշխարհի ձևով չենք քայլում։ Աշխարհայինը օկտագորցում ենք Աստծո փառքի համար, բայց Աստված ավելի նորն նոր է տալիս մեզ։ Փոխենք մեր մտածելակերպը։ դա հոսենք ավելի ուշ մտածելակերպի հետ կապված։ Մենք համար կարդամ եւ աղոթենք իններ։ Տարտ եղբայրք, որ եթե համառձակություն ունենք սրբարանը մտնելու Հիսուսի արյունովը, որը որ, որ նորոգեց մեզ համար, նոր եւ կենթանի ճանապարհ բարակույրի միջովը, այսինքն՝ իր մարմնովը։ Սա այներ ինչ որ ես սկզբից ասացի։ Աստված նոր կերពով նոր ենթաստվել, նորոգեց մեզ եւ նոր ճանապարհ հարթեց մեզ համար։ Եթե ես ու դու այսօր չընդունենք, որ մենք նոր մարդ ենք եւ նոր ճանապարհ ունենք, որ Աստված նոր ընթացքի ուզում կատարել նոր գործեզման, չընդունենք, որ մենք նոր սիրտ ունենք եւ նոր միտ փառաբանության խինը կարող եմ դարձանալ բեմ։ Եթե չընդունենք, որ մենք այս ամենը նոր է մեր կյանքում եւ մենք նոր ընթացք ունենք, Սերներ Շատ աստոբ հառavor բաները որ տեղին ունենում այդպես էլ մենք չենք կարող անդունել այդպես էլ մենք չենք կարող համակերպել այդպես էլ մենք չենք կարող աստուն համապատասխան քայլ գցել Ես վստահ եմ ում ասեմ Եթե մենք սկսենք նորովի ինչ որ բաներ փոխվել մեր կյանքի մեջ Հավատացնում եմ ձեզ անկամ մարդիկ մեր մահվան մասին կպատմեն վատագույն բանն եմ ասում ծայրահեղ բանն եմ ասում անկամ մարդիկ մեր մահվան մասին կպատմեն Ղուկասյան ես մարդու մահը փառավոր էր ես մարդու մահը պատմեց ասում ասին բայց մենք նոր ձևով չենք մտածում մղ կտում ենք եւ մղ կտացում ենք ուրիշներին ուզում ենք ճմլել Աստծո սիրտը եւ ճմլում ենք մեր սիրտը Դու փառավոր է ստեղծված։ Դու փառաբուր է ստեղծված։ Քո ցավերի եւ հի vọngությունների մեջ էլ, քո անհաջողություների ու դժվարությունների մեջ էլ, երբ որ դու ընդունում ես, որ դու փառավոր է ստեղծված, երբ որ դու կատարյալ ես ստեղծված, դու դժգոհելու բան չունես։ Դու մենակ կարող ես քո ցավերի մեջ փառաբանել ասուն ու արտավածնի նման խարոզիչներից մեկն էլ կվերցնի քո օրինակը հոբի նման քասի տեսեք, այս մարտը իր ցավի մեջ, իր վշտի մեջ, իր դժվարության մեջ է նա աշխնում ու երկրպագում ի հասսում։ Այս այն նոր մտածելակերպն է։ Նոր ճափը աստվածային։ Հայաստանը, Հայաստանը մեծ զորություն ունի։ Ինչ որ ասում եմ, կարող ենք մեղադրեն, բայց կուզենամ ասեմ Հայաստանի եկեղեցին, ավետարանական եկեղեցին այնքան ուժեղ ու այնքան զորավոր էր, եւ այսօր էլ զորավոր է, է, է համեմատական կարգով։ Բայց ես կարծում եմ չեմ սխալվում։ Կրկնապատիկ, կրկնակի մենք զորավոր կլինեինք այսօր, եթե մեզ շատ հարգարժան առաջնորդներ, հայրեր, հավատքի մարդիկ, օծված մարդիկ շատ ավելի լին matching Եթե մի փոքր ավելի աստուն ավելի փառաոր դesնեմ։ Եվ աստուն չտեսնեն միայն գլխաշորի եւ յուկայի մեջ, որ աստուն մենակ չտեսնեն սարթերի եւ քսվելու մեջ կամ կանանց մաքիաժի մեջ։ Որ աստուն չտեսնեն ինչ որ սովորությունների ֆարաբանության եւ այսօր կարծում եմ եկեղեցին ավելի զորavor կլինես, եթե մենք աստուն տեսնենք այս ամենից ավելի բարձր եւ ավելի զորavor նախանձում եմ ես այսօր նայում ինչու ինչու երկրներ որ ավելի փոքր ե, ավելի քիչ են թվով հավատացյալները բայց Իրան թաղպանողական եւ ազատամիտ եկեղեցիները մեկ հարկիտակ հավաքվում են մեկ շենքի մեջ պաշտում են ասում մեկ գլխաշորով մեկ առանձ գլխաշոր ինչու նույն եկեղեցիները նույն միությունն են կազմում ի՞նչ նման ժողովուրդ հենց վրաստանում նույն միությունն են կազմում ազատամիտ մեկը կարող է լինել իրենց առաշքորթը, իսկ պահպանողականը մեկը կարող է լինել սովորական, մեկ ուրիշ եկեղեցու ովի, բայց 199 ու չбаժանվեն, բայց ինչի մենք բաժանվեցինք։ Ինչու մեր ընթացքը այսպես იღավ։ Որ որտեվ աստուն մཚրեցինք, ներողություն եմ խնդրում, Տեր։ Մཚրեցինք աստ։ Ինչոր բաների մեջ։ Բավելի բարձր դասացեցինք դրանք, ավելի բարձր դասեցինք սովորություններն ու հասկացողությունները քան իղբայասություն, քան միապամություն, քան իրար օրֆներն ու օկնելը։ Հարցրեք այսօր։ Հարցրեք այսօր յուրաքանչյուր եկեղեցու հովվի, ով շինարություն է անում, ով եկեղեցու չենք է սարկում։ Հերու չգնա, կարենին գնացեք հարցրեք։ Որ մի եկեղեցինա քեզ մի լումայով օկնել։ Որ եկեղեցինա քեզ լումայով օկնել։ Չկա տենցման։ Չկա տենցման։ Ես ու դու ենք մի քիչ կարկ փոխել։ Այն էլ վերանորոգում եմ մի քիչ ավելի խանգարել, բայց լավ բաները կվերականգնենք ու ավելին կանենք։ Վերջի շրջանում երբ որ մի եկեղեցու հով վես նվիրեցի գոմարը, որ ես ու դու հավաքել են եկեղեցի շենքի համար, իան նոր եկեղեցու շենք են կառուցում։ Իսկ ասած ախբերս ի՞նչ եք անում։ Իսկ ոչ կա։ Ոչ կա։ Ինչի՞վ եմ մենք շատ փոքրը դա ասում շատ ներ պատսով մեր քփից են կող չենք տեսնում եկեք վերնատուն փոխեն մենք տացնակեր եկեք կածրատի բեր կուտրեն եկեք աչուցախայլևս չնայեն եկեք նայեն երկինք ու ուղիղ նայեն առաջ նայեն երկինք ու ուղիղ նայեն առաջ նայեն երկինք ու, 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 ու գնան առաջ ու մեր խայլերը կխոսի երկնքի մասի Մեր գործերը կխոսի եւ կպատմի աստու մասին։ Եկեք քարմասնենք ու նորոգենք մեր մտածելակերպը։ Մեր փառաբանությունը քարմասնենք։ Սխալ են արել կո նկատմամբ դիրքողքի։ Վիրավորել են, նեղացրել են քեզ։ Լավ են արել։ Ես էդ վիրավորել են շատ էլ լավ են արել։ Աստված էդ տկար հոգու միջոցով զմա քո, եսը կոտրի։ Էնքան տկար ես, Էնքան ցածր ես, որ Աստված նվաղին տկարին վերցրելա ու քեզ դաստիراكում։ Աս եթե զորավորիներ իմաստունին քես կողարկեր իմաստունից կարայր ընծուեի Եկեք փոխենք փոխենք մտածելակերպը փոխենք հասկացողությունը փոխենք մեր հավատքը փոխենք մեր հավատքի չափերը փոխենք մեր Աստծուն ճապելու շեմերը փոխենք շատ բաներ փոխենք նաև ինքներս մեզ հավատալով եւ ընդունելով ինչ այս բնավորությունը մղտարու կեղտոտ բնավորությունը ով ասած որ ես չեմ այ կարա փոխեմ հետո ինչ որ 70 տարեկանը Մերնելուցս առաջ կփոխվեմ, օրինակ կթողեմ մյուսներին, թե 70 տարեկանում էլ ես, ես կարողացա փոխվեմ։ 70 տարեկանում էլ ես կարողացա իշխեմ իմ լեզվի վրա, իմ ցանկությունների վրա։ 70 տարեկան հասակում էլ ես կարողացա փոխվել, անիծում եմ հիմա օշտնում եմ։ Ո՞վ ասես չեմ կարա փոխեմ, Սատանան, դու դրա գլուխն էլ չարթած այնտեղ։ Ետից գնա Սատանան։